Ասում ենք մեդալակիր մասնակիցների պարգևատրումը եւ պարգևատրվում են 41 տարեկանից բարձր տարիքային խմբի կանայք։ Պարգևատրելու է ԿԳՄՍ նախարարի տեղակալ Կարեն Գիլոյան։ Այս տարիքային խմբում բրոնզե մեդալակիր է դառնում Լիլիթ Արարատյանը, Երևան։ Ստանա նաև 300 000 դրամ դրամական պարգև։ Արծաթե մեդալակիր և 500 000 դրամի է արժանանում Լիլիթ Սարգսյանը, Երևան։ Այս տարիքային խմբում ամենաարագը Ռուզաննա Հովասափյանն էր, Երևան։ Արժանանում է նաև 1 միլիոն դրամ դրամական պարգևի։ Շնորհակալություն։ Պարգևատրման համար հարթակի մոտ են գրավիրում առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանին։ Պարգևատրվում են 41 տարեկանից բարձր տարիքային խմբի մեդալակիր տղամարդիկ։ Տեղեկացնենք նաև, որ դրամական պարգևի են արժանանում մինչև 10-րդ տեղը գրաված մասնակիցները։ Այս տարիքային խմբում 3-րդ մեդալակիր է դարձել Վարդան Ալքումյանը, Երևան։ Հիշեցնենք, որ 3-րդ մրցանակակիրը ստանում է 300 000 դրամ պարգև։ 2-րդ մրցանակին է արժանացել Վազգեն Ղուլիջանյանը, Արմավիր։ Հասուն 1 տարեկանից բարձր տարիքային խմբում բոլորից արագ վերջնագիծը հատեց Սամվել Հովանիսյանը, Երևան։ Եվ հիշատակի լուսանկար։ Շարժվում ենք առաջ և պարգևատրման ենք հրավիրում 18-ից 40 տարեկան կանանց։ Պարգևատրումը կկատարի Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Այս տարիքային խմբում բրոնզե մեդալակիր է դարձել Անի Սարգսյանը, Երևան։ Անին արժանանում է նաև 300 000 դրամ դրամական պարգևի։ Արծաթե մեդալակիր է դարձել մեր նորաթուխ մայրիկը, Լիլիթ Հարությունյան, Վանաձոր։ Պայքարում լավագույն արդյունքը ցույց է տվել Նարե Ղարիբյանը, Երևան։
1 միլիոն դրամ դրամական պարգևի։ Այժմ կպարգևատրվեն 18-ից 40 տարեկան մեդալակիր, տղամարդիկ և պարգևատրման համար։ Հարթակի մոտ են գրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, բայց մինչև այս մեդալակիներին պարգևատրելը կպարգևատրվեն մրցաշարի ամենատարեց մասնակիցները շնորհակալագրերով և հուշանվերներով։ Եվ այսպես, մրցաշարի ամենատարեց կին մասնակիցը Նազելի Մանուկյանն է, ծնված 1970 թվական Երևան։ Մրցաշարի ամենատարեց տղամարդ մասնակիցը Հակոբ Թութունջյանն է, Երևան։ Պարգևատրման համար հարթակի մոտ են գրավիրում 18-ից 40 տարեկան մեդալակիր տղամարդկանց։ Եվ այսպես, երրորդ մրցանակային տեղն է զբաղեցրել Խաչատուր Սարիբեկյանը, Երևան։ Արծաթե մեդալը Պավել Ստեփանյանինն է, Կոտայք։ Այս տարիքային խմբում լավագույն արդյունքն է ցույց տվել ու 1 միլիոն դրամ մրցանակային ֆոնդի է արժանանում Անանյա Ոսկանյանը, Երևան։ Հիշատակի լուսանկար։ Իկնայք և պարոնայք, այժմ կհնչի Հայաստանի Հանրապետության պետական օրներգը։ Խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ շատ կառավարության հարգելի անդամներ, պետական այրեր, հարգելի ներկաներ, հաղթողներ եւ մասնակիցներ, նախ ուզում եմ բոլորի շնորհավորել Հանրապետության օրվա առիթով եւ պիտի ընդգծեմ, որ վարչապետի գավաթը նաեւ մի մրցաշար է, որով մենք
Արձանագրում ենք եւ ընդգծում ենք քաղաքացու եւ պետության կապը։ Այսօր Սարդարապատում ելույթ ունենալիս ես ասացի, որ մեր ընկալումը հետեւյալն է, որ պետությունը, երկիրը Հայաստանի Հանրապետությունում ապրելը պետք է լինի հարմարավետ եւ շահավետ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Այս մրցաշարի եւ վարչապետի գավաթ մրցաշարերի կարևորագույն իմաստներից մեկը հենց դա է։ Մենք ուզում ենք հնարավորինս շատ առիթներ ստեղծենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքը իրեն հաղթահարելու, ինքը առաջին հերթին իր հետ մրցելու առիթ ունենա եւ ապացուցի որպես քաղաքացի, որպես պետության իրավատեր, որ մեր կամքը ունենալու ինքնիշխան, ազատ, ուժեղ, զարգացած, բարեկեցիկ եւ երջանիկ պետություն անսասան է, եւ մեր ընթացքը դա պիտի ամեն տարի ցույց տա։ Եվ ես ուզում եմ բոլոր մասնակիցներին հատուկ շնորհակալություն հայտնել, որ այս մրցաշարերով մենք ընդգծում ենք մեր պետականությունը, մեր դրոշը, մեր քաղաքացիությունը, ապրելու մեր կամքը, հաղթահարելու մեր կամքը, առաջ շարժվելու մեր կամքը։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք իսկապես երևի պիտի հաջորդ փուլին մոտենանք, եւ ենթադրում եմ, որ հաջորդ տարվանից մենք այս մրցաշարի խճուղային հեծանվավազքի մասշտաբները կընդլայնենք։ Մենք մրցումը հաջորդ տարի նախ կմիջազգայնացնենք, այսինքն բոլոր մարդիկ, անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, թե այլ երկրի քաղաքացի, մասնակցելու հնարավորություն կունենան։ Մրցաշարը կլինի Սևանի շուրջը, եթե անհրաժեշտ լինի, մասնակիցները կասեն 2 օր կտևի հեծանվավազքը, եւ իհարկե մրցանակային հիմնադրամն էլ կկրկնապատկվի համապատասխան, եւ ես հույս ունեմ, որ այս ընդգծումով մենք ավելի կուժեղացնենք այս ավանդույթը, կընդգծենք նաեւ Գեղարքունիքի մարզը, կընդգծենք Սևանալի ճամանավանդ, ասում եմ, համոզված եմ, որ հաջորդ տարի Սևանի շուրջ բոլոր ճանապարհները կլինեն արդեն կատարյալ վիճակում, եւ մենք չենք ամաչի այդ ճանապարհները օտարերկացիների հրավերել։ Իսկ այս տարի մենք արդեն լողի վարչապետի գավաթը, կարծում եմ, կմիջազգայնացնենք եւ մասնակցության հնարավորությունը կբացենք բոլորի համար, մանավանդ հաշվի առնելով, որ բազմաթիվ ռելոկանտներ են ապրում Հայաստանի Հանրապետությունում, եւ նրանք նույնպես անընդհատ դիմում են, ասում են, որ իրենք էլ մրցութային կարգով ցանկանում են մասնակցել։ Հարգելի ներկաներ, իսկ մյուս մրցաշարերի մասին արդեն կմտածենք։ Իհարկե խճուղային հեծանվավազքը, սիրողական բնույթը կպահպանենք, տեխնիկական շատ հստակ կանոններ կսահմանենք հեծանիվների համար, որպեսզի ամեն ինչ ճիշտ եւ արդար լինի։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, առողջապահության նախարարությանը, էկոնոմիկայի նախարարությանը հատուկ շնորհակալություն մասնակցության համար, որովհետեւ այո, առողջ ապրելակերպը եւ նաեւ այս կարգի միջոցառումը, նաեւ Հայաստանում միջազգայնացման պարագայում առավել եւս նաեւ ቱրիզմը խթանելու շատ մեծ պոտենցիալ ունի, եւ ես կարծում եմ, որ ամեն անգամ մենք պետք է ուժեղացնենք այս ենթատեքստը, այս համատեքստը, եւ ընդգծենք խճուղային հեծանվավազքի վարչապետի գավաթ մրցաշարի կարեւորությունը։ Շնորհակալություն եւ շնորհավորում եմ բոլորիս։